Լավ սիրելիներ, բարի եկացեք, շնորհակալ եմ, որ համբերեցիք, շնորհակալ եմ, որ այսօր դարձյալ միասին հավաքված ենք։ Մեր այսօրվա նյութը Արժանտինահայ քաղաքն է, Արժանտինահայ քաղաքը որպես սպանախոս սփյուռքի գետրոն։ Բարոն Ռուբեն Մորոսյանը ինքն է լավագույն անձը, որ գտնար մեզի լավագույնս ծանոթացնել Արժանտինահայ քաղաքին, նկատի ունենալով իր հասարակական գործիչի հանգամանքը, որպես ուսուցիչ, որպես հրավառակագիր եւ թարգմանիչ, եւ նաեւ այսօր ինքը Սիրանուշ եւ Բողոս Արզումանյան հիմնարկության նախագահն է։ Ես դարձյալ ցեզի բարի գալուս կմաղթեմ, հաջելի մասնակցությունը մաղթեմ մեր երեք թերթերանով զարգանքին, Արևին եւ Սարտարաբադին եւ խոսքը բիդամ բարոն Մոզյանին անշուշտ Բարոն Մոզյանը այսօր մեզի իր նյութը պիտի ներկայացնի սլայդներու միջոցով, ես իրեն հիմա պիտի հոստ կարգեմ, որպեսզի գարենա քիչ առաջվա գործողությունը կրկնել բարոն Մոզյան։ Պիտի խնդրենք բոլորին, որ միկրոֆոնները մյուտ տնեն։ Այ։ Բայց բարոն Մոզյանը չեմ տեսնել, որիս։ Գտնալ լանցած է։ Այստեղ եմ։ Այստեղ է։ Հա։ Անունը։ Գներեք դուք ուրեմն արգելք տրածեք, որբեսի Դերի որբեսի մասնագետները կարենան մտնել, հիմա այդ արգելքը շատ սիրով կվերցնեմ։ Արգելքը վերցուր, որբեսի ես կարողանամ մտնել։ Հետո ներսն ես, եղբենք դեսնեք։ Գիտի գտեսնեք որ ես ոչ մեկին չեմ դեսներ գոզարմանալ է, գլսեմ գործեզի պատ չեմ դեսներ։ Հետո գսեմ անիգա ինքեն է, դոկտոր։ Նույնիսկ դարեթը happy birthday չգրծա երկել, գլա ամոթ է զո։ Ինքը բանով է, intention-ով է, եթե intention-ով երկեցիր, արդեն մեծ բան հասկեցիր։ Այո, ուղղակի I'm in the dark։ Լրջանանք live-ing, բարոն Մոզյան հրամեցեք։ Լավ, փորձենք ուրեմն Այդ մեջտեղի գանաչը պիտի սեղմեք։ Աստված իմ։ Ով ասված իվան չէ, մայկրոֆոնը Հիմա է։ Եղավ, բարոն Մոզյան հաջողեցանք, հրամեցեք։ Այո։ Եղավ հիմա։ Այո, եղավ, հրամեցեք։ Շատ լավ։ Ուրեմն երբ որ նախ եւ առաջ շնորհակալություն ձեր հրավերին համար։ Շատ հաճելի է, մինչ հիմա ես հետևած եմ բոլոր այս հանդիպումներուն եւ իսկապես շատ կովելի, կովասանքի արժանի նախաձեռնություն է, որ արդյունքը կտեսնենք։ Երթալով կգազմվի այս փոքր հասարակությունը մասնակցողներուն, հետևողներուն եւ նաեւ անոնց որ իրենց գարձիկը կրնան հայտնել եւ մասնակցել ուղղակիորեն այս հանդիպումներում։ Ուրեմն Արժանտինայի քաղաքը մենք կսենք 5 քաղաք է, քանի որ մոտավորապես 1 տար առաջ սկսավ ձևավորվել, դերևս քիչ ավելի, ասենք 110-120 տարի առաջ, եւ գսենք Էսպանախոս սփյուռքի գետրոն, որովհետեւ թեև ուրիշ քաղաքներ ալգան, որոնց սովորական լեզուն իսպաներենն է, Արժանտինը իր տիպով, տարողությամբ, տերագադարությամբ ամենամեծն է, թեև անշուշտ պետք է անդեսել շատ կարևոր եւ մեծ իրագործումներ կատարած ուրիշ քաղաքներ, ինչպես որ օրինակի համար Ուրուգվայի հայ քաղաքը, կա նաեւ Չիլեի փոքրաթիվ հայ քաղաքը,
գա Վենեսուելայի վերջերս բավական դժվարություններում մատնված, բայց գազագերբված քաղուտ, գա Մեքսիկո, նաև Լատինական Ամերիկայի երկիր, եւ վերջերս նաև վերջին դասնամյակներում ձևավորված Իսպանիայի հայ քաղուտը, որ հիմնովին կազմված է Հայաստանի քաղաքացիներեն, որոնք դեղված են այդ երկիրը, ճիշտ է, Իսպանիան ուրեմն իսպաներեն լեզվի օրանն է, սակայն իսպաներեն լեզուն այսօր տարածված է եւ առաջին լեզուն է պաշտոնական 23 երկիրներու, այսինքն 23 երկիրներ շատ դարբեր իրար մե գխոսին նույն լեզուն եւ գստերձեն նույն լեզվով քրագանություն, երբեմն շատ դարբեր, որովհետեւ ուրեմն կներկայացնեն եւ գարդացոլեն ամեն մեկ երկրի ուրեմն անհատականությունը, լա անհատներու եւ լա նաեւ հավաքական։ Ուրեմն ես պիտի օգտվեմ այս մի քանի նկարներեն, որոնք ուրեմն անոնք ցուցադրելով ինձ դերի պիտի տան, որպեսզի քիչ մը խոսենք մեր այսօրվա նյութի մասին։ Նախ տեսնենք, որ սա նորմալ աշխատի թե չէ։ Այո, կարծես թե նորմալ է։ Ուրեմն այստեղ Արժանտինի 4 կարդեսներ կան, Արժանտինը շատ խոշոր երկիր է, մոտավորապես 3 միլիոն քառակուսի կիլոմետր է, այսինքն համեմատած կրնանք ասել, որ 100-ատ Հայաստանի տարածությունն է, եւ այստեղ նշված են այն քաղաքները եւ այն կենտրոնները, որոնք մենք ունենք ուրեմն հայություն, որը հիմնովին կենտրոնացված է Buenos Aires, մայրաքաղաքի մեջ, ինչպես որ բոլոր կարդեսներու վրա կտեսնեք, Buenos Aires, հետո Կորդոբա առաջին կարդեսը, Ռոսարիո այդ գարկով եւ Mar del Plata, ուր որ Կորդոբան անհամեմատելիորեն ավելի մեծ է, քան Ռոսարիո եւ Mar del Plata, սակայն այդ երեք քաղաքներու մեջ որոշ հայկական հավաքականություն կա եւ նաեւ այդ հավաքականությունները ունին իրենց գետրոնը։ Կորդոբան անշուշտ շատ ավելի կարեւոր, իսկ Buenos Aires արժանտինահայության գետրոնն է իր հիմնադրութենեն ի վեր։ La Plata դերածենք, որովհետեւ այնտեղ փոքր քաղուտ կա եւ նաեւ կա այդ քաղուտին գոմե եւ Պարոն Նահաբեդյանի կողմէ նախաձեռնած խաչքարը եւ մոտ քաղաք կա, ուր որ հայերը, որ եկած են 20-րդ դարու սկիզբը, գրեթե բոլորը այդ La Plata-ի մոտ Բերիսո քաղաքեն ուրեմն անցած են, ուր որ գային ական սառնարանները, այսինքն մսի պատրաստության եւ արդյունաբերության, ուր աշխատած են շատ հայ գաղթականներ։ Ուրեմն մենք ասած ենք, որ 20-րդ դարու սկիզբը արդեն հայերը սկսան գալ քիչ տիվով ցեղասպանութենեն առաջ, որոշ տիվով Ադանայի չարտերու ժամանակը եւ մեծ հոսանքը անշուշտ մեծ եղերնեն հետո։ Վերջերս Արժանտինի մեջ բավական կարևոր ուրեմն ուսումնասիրություն կատարված է, որում նախաձեռնողները եղած են Դերյեդիգին Սարգիս Տյուֆենկյան եւ Նելիդա Բուլգուրջյան, որը այսինքն անկնահատելի աշխատանք կատարած են, ուսումնասիրած են Արժանտինի Buenos Aires մայրաքաղաքի նավահանգստի արխիվները 1889-ին մինչև 1979 եւ այնտեղ գրանցված բոլոր հայ գաղթականներու անունները արձանագրելով հասած են մոտավորապես 18,000-ի, այսինքն այդ 90 տարվա ընթացքին։ Եթե նկատի ունենանք, որ հազարավոր մարդիկ
եկած են 1950-ին հետո այսինքն երկրորդ պատերազմի հաջորդող դարիներուն արդեն մինչև այսօր օտանավով անոնք դուրս կմնան այս ցուցակներեն եւ նկատի ունենալով նաեւ որ Բուենոս Այրեսի նավահանգիստին մեջ չէին արձանագրվել այն եկողները օդար որոնք գուկային Ուրուգվայեն ուրեմն այս տիվը բավական գմեծնա եւ գրնանք մի քանի հազար եւս հաշվել չսելու համար որ նույնիսկ անցնիլ 30-35 հազար մուտք որը ուրեմն գրնանք հաշիվները ես մասնակից չեմ հաշիվներուն բայց գրնանք մտածել որ 100 դարվա մեջ որքան բազմապատկված է օրինակ համար մեր ընտանիքը որ 20-ական թվականներուն եկած են Արժանտին չգիտեմ եկան 4-5 հոգի եւ այսօր մոտավորապես 50 հոգի կհաշվեն այնպես որ եթե այդ բազմապատկումը գադարենք ուրեմն թիվերը շատ գմեծնան ուրեմն այդ առաջին գաղթականների երկիր Արժանտին Իսպանախոս խոշոր որոնք Իսպանիայի կավուտ եղած էր մինչև 1810-ը 1816-ին վերջագեց իր անկախությունը եւ վերջնականապես գազմավորվեցավ որպես հանրապետություն 1853-ի սահմանադրությամբ այդ սահմանադրության նախապանը հետաքրքիր մեկ նախատասություն ունի որ կգարտամ դիսե գսվի հետևյալը իմեջայլոց նախապանը գսե որ պետք է ապահովել ազատության բարիքները մեզի համար մեր սերունդներուն համար եւ աշխարհի բոլոր մարդոց համար որոնք պապակին բնագիլ արժանտինյան հողի վրա ես այս նախապանը գարտացի որովհետեւ մասամբ շեշտ դնելով այս հարցին վրա ինքը գբնորոշե Արժանտինի ապակա քաղաքականությունը քաղաքականության նկատմամբ որ միշտ եղած է բարիացակամ ուրեմն եւ այդ քաղաքականները որևէ երկրեն գալով միշտ կրկապած ընդունված են եւ իրենց մասնակցությունը բերել այդ երկրին գազավորման եւ այս երկրի վերջնական ավես հաստատման 20-րդ տարու ինչպես ասինք արդեն որոշ հայերգային եւ 1911-ին արձանագրություններ կան որ ցույց կտան որ գազմվեցավ հայ կաղութային բարեգործական եւ լսարանական միությունը որ 2 տարի վերջ արդեն պաշտոնապես գվերածվի հայկական բարեգործական ընդհանուր միության մասնաճյուղի որ մինչեւ այսօր մեր Արժանտինի հայ կաղութի գործոն սյուներեն մեկն է 1912-ին Բուենոս Այրես գժամանե դերբադասար կահանա Բարասատյան որ գուկար արաբկիրի շեպիկ քյուրեն եւ այդ դարվան զադիգի օրը Հաբեշյան ընտանիքի բնակարանին մեջ գմադուցե առաջին հայկական բադարակ այդ բադարակի իբրև հետևանք մեկ շաբաթ հետո գազմվի Արժանտինի հայ գրոնական համայնք եւ 5 կհանդիսանա ապակա ասկային իշխանության այս նկարը որ գտեսնեք շատ հին նկար է սակայն ես դերի հadoop որովհետեւ գետրոնը գտնվի Կարեկին arczepiskopos Խաչատուրյանը որ եղած է Արժանտինի մեր առաջին սրբազանը 30-ական թվականներուն եւ ինչպես գիտեք ինքը մեծ մտավորական էր եւ գրած է մեկ պատմական գործ որ գոչվի աշխարհի լույսնի հայս եւ նաեւ գդարած է նարեգի մեկ տակմանությունը որ 1948-ին հրադարակվեցավ Բուենոս Այրեսի մեջ այսինքն քրապար աշխարհապար որը այսօր
ուրեմն մեր 20-րդ տարու ամենաարժեքավոր հրատարակություններն մեկն է։ Ուրեմն գանցնինք այստեղ նաև կարևոր նկար է, որովհետև ցույց կտա այն հիմնադիրները Արժանտինայի քաղաքին, որոնք մեծ ներդրում կրած են այդ երկրի հայկական ուրեմն հավաքականության, եւ այստեղ Սրբազանին աջ կողմը նստած է բարոն Հրանտ Նիկոթյանը, որ 1938-ին նվիրեց Բուենոս Այրեսի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարը։ Այստեղ կտեսնեք նաև այդ առաջին եկած հայերուն, որոնք դասական թվականներում մեկնած են դեպի Միջին Արևելք եւ Կովկաս, գազմելով ուրեմն գամավորներու այդ խումբերը, որոնք մասնակցություն բերին լա Սուրիայի ուրեմն ֆրանսիական բանակի օգնության գերիվներուն եւ հատկապես Արարայի ճակատամարտին, լա նաեւ Կովկասի ուրեմն գերիվներուն։ Արդեն մենք դեղություններ ունենք, որ 1919-ին ուրեմն Բուենոս Այրեսի մեջ գտնվեր Հայաստանի առաջին հանրապետության առաջին դարետարցը անկախության եւ նաեւ գտնվեր մոտ կիլոմետր քաղաքի մեջ, ուր որ արդեն հաստատված էր փոքրատիվ քաղուտ երևակայեցեք, որոնք եկած էին Մարդին քաղաքեն, ուրեմն արաբախոս շատերը առանց յանի իրենց մագանուններու մեջ, սակայն գիտակից հայ, որոնք երակույններով 1919-ի մայիս 28-ին դողանցած են այդ քաղաքի ուրեմն փողոցներեն։ Արժանտինի այս մերկաղուտը ավելի սկսավ մեծնալ իբրև հետևանք մի քանի հանգամանքներուն, որոնց ամենակարևորը Գիլիգիայի վերջնական բարբումն էր 20-ական թվականներուն սկիզբը եւ կեմալական ուժերու հաղթանակը, որուն հետևանքով այլևս երկիր վերադառնալ քիչ մը անկարելի գսեբվեր եւ ուրեմն սկսան գալ Արժանտին։ 1923 այն դարին է, որ ամենամեծ եղավ հոսանքը հայ գաղթականներու, միայն Բուենոս Այրեսի նավահանգիստի մեջ արձանագրված են 1500 հոգի զանազան քաղաքներեն, զանազան երկիրներեն եկած, մեծամասնությունը Լիբանանեն, նույնիսկ Հալեբեն դեպի Բեյրութ, Բեյրութեն երթային Մարսեյ եւ Մարսեյեն ուղղակիորեն կամ շոկեգարկով Մարսեյեն անցնելով Լավրը նավահանգիստ այնտեղ են գուկային դեպի Հարավային Ամերիկա իմ ուրեմն հայրական ընտանիքը եւ մայրականն այդ 20-ական թվականներուն եկած են ոմանք Մարսեյլեն, ուրիշները Լավրեն։ Եվ այդ 20-ական թվականները եթե առնենք ամբողջ տասնամյակը, մոտ 8000 հայ մտած է Արժանտին Բուենոս Այրեսի նավահանգիստեն։ Այդ հայերը, որոնք դակավին դուն դեղ չունեին 20-ական թվականներուն վերջավորությանը, դուք տեսեք այս հին նկարը մեր հբարդության մեր սրահեն, որ ասկային սրահն է, որ շինվեցավ որպես հայ գետրոնի սրահ 1932-ին եւ կովը բարձրապես հետաքրքրության համար այն բաժնեդոմսը վիճակահանության, որը գծախվեր ուրեմն հանկանագելու համար այն գումարը, որ պետք էր այս սրահը կառուցելու համար, որ այսօր իսկ 90 տարի վերջ Բուենոս Այրեսի գեղեցիկ
եւ տասական ոճով շինված սրահներեն մեկն է։ Այդ ժամանակը նաև եկան, քանի որ ես ուրեմն այդ հիմնարկության նախագահն եմ, եղբայրները Սիրանուշ եւ Բողոս Արզումանյան, որպանոցեն ուղագի եւ դեսեք սա մեր հիմնարկության շենքն է, որ գտնվի Բուենոս Այրեսի նախագահական բալադի 200 մետրի հեռավորության վրա, Տրոշազարդ տված սա պատմական նկար է, երբ որ 1992-ին մեծ խանդավառություն ստեղծվեցավ, քանի որ գուկար Հայաստանի նորանկախ հանրապետության առաջին նախագահ իր առաջին այցելության։ Ուրեմն Կաղութը 30-ական թվականներում ունեցավ ինքնահաստատման ժամանակաշրջան, երբ որ նախ սկսավ ուրեմն հայաբահբանման եւ մեր հարցի դարախոս սպանախոս այս երկրին մեջ որբեսի արժանտինցիները, որ այնքան լավ դրամատրությամբ ընդունած էին մեր քաղաքականները, նաև ջանչնային մեր հարցը եւ այն պատճառները, որ մեզ մղած էին մինչև այս երկիրը։ Եվ որպես հետաքրքիր երևույթ 30-ական թվականներուն արդեն Բուենոս Այրեսի մեջ գային 20 հայկական փոքր վարժարաններ ամենօրյա, այսինքն օգտվելով այն գերտական համագարկեն, որ արժանտինյան համագարկն էր եւ որ գտասավանտվեր գես օրվան մեջ, ուրեմն արդու գհաջախեին հանրային դպրոցը մեր մանուկները եւ գեսորեն հետո հայկական դպրոց կամ փոխադարձաբար։ Այդ դպրոցները, որոնք գտնվեին անշուշտ շատ պրիմիտիվ վիճակի մեջ, սակայն իր գործը կգադարեին, Բուենոս Այրեսի եւ շրջակայքի բոլոր թաղամասերուն մեջ երբեմն երկու դպրոց, անոնք քաղաքապարախոսական դարբերությունները շեշտելու համար, եւ անոնք դաստիարակեցին այն սերունդը, որը գերնակ պատկերացնել մեծամասնությունը գուկային գիլիգիային, երբեմն տրկախոս, երբեմն հայերենի բոլորովին անձանոտ եւ սակայն արդեն մտածեցին հայաբահբանման գրտոճախներուն կարևորության մասին։ Անշուշտ թեև Բուենոս Այրես ամենամեծ կենտրոնացումն էր, Ռոսարիո փոքր համայնք ունեին այս նկարը, որ նախ աչին փոքր հուշարձանը եւ նկարը, որ մեր անկախության օրը սեպտեմբեր 21-ին Եդևը այդ հսկա շենքը ուրեմն արժանտինյան տրոշակի հուշարձանն է, քանի որ առաջին անգամ Արժանտինի տրոշակը ծածանեցավ այդ քաղաքի մեջ եւ թույլ կդրվի, որ այդ օրը այնտեղ բարձրանա ուրեմն Հայաստանի Հանրապետության երակույն տրոշը։ Գանցին Կորդոբա, որ ուրեմն Կորդոբան հբարդ է, որտեղ ունեցել է Հարավային Ամերիկայի առաջին հայկական եկեղեցին, Սուրբ Գևորգ եկեղեցին, գտեսնեք ներքին դեսկը բادرակի ընթացքին, դեր այրը ուրեմն կարոզ կխոսի եւ նույն քաղաքի մեջ կարևոր ուրեմն հրաբարակի վրա վերջին դարիներուն հաստատված խաչկարը, որ նաեւ հբարտություն է, Կորդոբայի հայությունը, որ գհաշվե ավելի քան 5000 հոգի, շատ լավ գազմագերբված է, ուրեմն դպրոցով, եկեղեցիով, սրահներով, գազմագերբություններով եւ նաեւ շատ հետաքրքիր է, քանի որ իրենց իսպաներենը նաեւ որոշ եղանակով գխոսին, այդ նույն եղանակը փոխանցած են նաեւ հայերենի եւ շատ հետաքրքրական է եւ շատ քաղցր է, երբ որ գլսենք Կորդոբա հայերուն խոսիլ հայերեն։ Աստեղ գտեսնենք La Plata ուրեմն քաղաքը Բուենոս Այրես նահանգի, ոչ Բուենոս Այրես ֆեդերալ քաղաքի
Buenos Aires նահանգի մայրաքաղաքն է եւ ուրեմն ճիշտ La Plata-ի ուրեմն մայր դաջարի գողքին գա այս խաչքարը բերված Հայաստանեն, որ ուրեմն մեծ ուշադրության արժանի է։ Գան ես ուզեմ ցույց տալ նախ եւ առաջ ապացուցելու համար թե այս կաղուտը շատ ուրեմն հարկված է եւ շատ արժեվորված հանրապես Արժանտինի բեդության, Արժանտինի իշխանություններու եւ հատկապես Արժանտինի հասարակության կողմեն։ Այս դեսարանները երկու հրաբարակներ են, մեկը ցախին, որը յետևը կտեսնվի դանկնած խաչքարը, սա ուրեմն Buenos Aires ֆեդերալ մայրաքաղաքի ամենամեծ ամենադարածված հրաբարակն է, ունի 8 հեկտար դարածություն եւ այնտեղ տրված է այս խաչքարը եւ Buenos Aires-ի կառավարությունը նաեւ գտեսնեք խաչքարին յետևի երկու նկարները, որ միայն օտանավներով կարելի է տեսնել, որտեղ շատ խոշոր է, բուրակ այնտեղ գազմած է, որ խաչքարը կտեսնվի օտանավներեն, ճիշտ գողքը ուրեմն Buenos Aires-ի քաղաքի օտագայանն է, եւ սա իսկապես շատ գեղեցիկ վերաբերմունք է Buenos Aires քաղաքի կողմեն, եւ գողքը նոր հրաբարակ է, որ նվիրված է եւ գողքի հայ քաղաքականներու հրաբարակ։ Իբադիվ այն հայերուն, որոնք ընդրած են այս երգիրը որպես ուրեմն վերացևավորելու համար իրենց կյանքը եւ ընտանեկան ավական։ Այդ վերջին հրաբարակը, որ ցույց տվի, կգտնվի Արմենիա փողոցի վրա, ուրեմն հայերը, որ եկած են, հիմնովին ստացված են մայրաքաղաքի Պալերմո շրջանի մեջ, մի քիչ ավելի հեռու Ֆլորես շրջանի մեջ նաև Buenos Aires մայրաքաղաք եւ Villa Soldati եւ հարավային Արվարձան Ավեժանեդայի մեկ մասը այն ժամանակ գազմող Վալենտին Ալսինը, ուր որ երեք հայկական ամենեն կարևոր գետրոններն էին, այսօր երեքն ալ ունին եկեղեցիներ, ուրեմն Պալերմո ունի մայր դաջարը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եւ շատ մոտ նաեւ կգտնվի հայ կաթողիկե մայր դաջարը ամբողջ Լատինական Ամերիկայի հայ կաթողիկեներուն եւ նաեւ այդ փողոցը, որու վրա կգտնվի մեր հիմնական հավաքական գոյությունը հայ համայնքին գոչվի Արմենիա 1984-ին ի վեր։ Այն օրը այս փողոցը վերանվանվեցավ Արմենիա ի ներկայություն նորին Սուրբ Օձության Վասկեն առաջին վեհապարին, որը իր երրորդ այցելությունը կգադարեր դեպի Հարավային Ամերիկա։ Այս 4 շենքերը, որ կտեսնեք Թեքեյան մշակութային միությունը, ցախին նաև Սարդարավադի արձանի վերարտադրությունը, հայ գետրոնի շենքը, հին շենքը, գողքը մայր դաջարը, Արմենիա մշակութային ընկերակցությունը, որը հայ հավաքական դաշնակցության գետրոնն է, եւ հայկական բարեգործական ընդհանուր միությունը եւ Ալեք Մանուկյան գետրոնը 4 այս խոշոր հայկական ուրեմն հաստատությունները գտնվին 100 մետրի հեռավորության վրա թեմ դիմաց Արմենիա անունով փողոցի վրա, ինչ որ իսկապես հայկական շատ գեղեցիկ քույն գուտա այդ ամբողջ տղամասին։ Այստեղ կտեսնեք մեր մայր դաջարը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, որը ուրեմն կառուցված է 1938-ին, արդեն 82 դարվա է, եւ մենք հբարդ ենք, որտեղ իսկապես շատ գեղեցիկ հայկական ոճով դաջար է։
Մայր դաջարին ներքին դեսկը, գողկը, նաև նոր խաչկարեր, ուրեմն այնտեղ գործե Մայր դաջարը, որ հիմա Արժանտինի եւ Չիլիի թեմն է, Հայաստանի այդ հրակելական եկեղեցու, գողկը գա ասկային առաջնորդարանը, գա նաև հայ նահատակներու հուշարձանը, որ քիչ հետո կտեսնենք, եւ այդ հուշարձանը 1961-ին բացումը կատարվեցավ, այսինքն եթե հաշիվ ունենք, որ մինչև 60-ական թվականները շատ քիչ էին հայ նահատակներու նվիրված հուշարձանները, այս մեր Բուենոս Այրեսի հուշարձանը առաջիններն է։ Սա որ գտեսնենք առաջվան այդ դեսած հայգետրոնի սրահը, որ ուրեմն մոտ 15-10 տարի առաջ ասենք կամ քիչ ավելի ուրեմն վերանորոգվեցավ մեր հիմնարկության կողմեն եւ անշուշտ բահելով եւ հարկելով ամբողջ ուրեմն օրիգինալ հատկանիշները գտեսնեք այսօր որպես տադրոն եւ որպես նաեւ ուրեմն մեծ ցերնարկներու եւ ջաշասեղաններու նաեւ սրահ ուրեմն հայերուն համագրանքը այսինքն արժանտինցիներուն հայերուն անտեպ գտրսևորվի 1001 դեսակ ուրեմն երևույթներով այստեղ օրինակի համար գտեսնեք ուրեմն հայկական արարողություն Բուենոս Այրեսի կաթողիկե մայր դաջարի մեջ իբադիվ կամ կոհապանական որպես մաղթանք Ֆրանսիսկո արժանտինցի բաբի հայրամյակի արիտով արտահայտած ուրեմն ճանաչման եւ դատապարտման խոսքերուն եւ այս ուրեմն այս ձեսը որ հայկական հայրաքելական եկեղեցին հայ կաթողիկե եկեղեցին եւ արժանտինյան կաթողիկե եկեղեցի կարդինալի ներկայությամբ գդարված է այնտեղ այս նույն մայր դաջարի մեկ խորանները ուրեմն Ֆրանսիսկո բաբը երբ որ Բուենոս առաջնորդն էր եւ կարդինալ արժանտինի ինքը արտոնություն տված էր որ այնտեղ տրվի Հայաստանի այդ հրակելական եկեղեցու ուրեմն մեկ խաչկար եւ այնտեղ ինքը գսեր որ գուզեր որ իր թաղումը գդարվեր բայց անշուշտ հիմա այլևս դա անգարելի է ինքը շատ հայասեր մարդ էր եւ անշուշտ հիմա որ հրճակվեցավ Հռոմի բապ անշուշտ իր թաղումը գլա Վատիկանի մեջ ուրեմն այս մի քանի դեսարաններ են Բուենոս Այրեսի մեջ կատարված 100-ամյակի ուրեմն հիմնական ոգեգոճումն է որ բազմահազար ներկայությամբ կատարվեցավ Պակ ստադիոմի մեջ եւ ունեցավ մեծ արձագանք ինչպես նաեւ գտեսնեք այստեղ սա Բուենոս Այրեսի օպերայի կոլոն տադրոնն է ուր որ 100-ամյակի արիտով եւ Հայաստանի Հանրապետության անկախության օրվա արիտով այնտեղ կատարվեցավ հայկական ուրեմն կարևոր այս ցերնարկ բեմի վրա գտեսնեք երկու տրոշակները եւ ունեցավ նաեւ ժողովրդի ուրեմն բազմահազար ժողովրդի ներկայություն եւ մասնակցություն այս ուրեմն մենք ունենք Բուենոս Այրես եւ Կորդոբա 8 հայկական դպրոցներ, այսինքն համայնքային դպրոցներ, ոմանք ազգային դպրոցներ են, ոմանք զանազան գազམ་ագերբություններ։ Ուրեմն այդ 30-ական թվականներուն այդ դպրոցները փոքր 50-ական թվականներուն սկսավ վերածվել մեծ հաստատություններու, ավելի փոքրատիվ, սակայն ավելի մեծ տիպով աշակերտներու մանավանդ երբ որ 1956-ին
Buenos Aires-ի մեջ բացումը կատարվեցավ Մխիթարյան միապանության վարժարանին, որը դուրը բացավ, որպեսզի այլ գազագերբություններ մտածեն նոր դպրոց, այսինքն ամբողջօրյա հայկական դպրոցներ, որ ընդգրկեն pedagogan ուրեմն գրթության բաներ ձեռակիրներ եւ նաեւ հայկական մենք ունենք 7 դպրոց ասկային Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ունենք Բախչեջյան ունենք Արձուրունի եւ Վիսենտե Լոպեսի ասկային դպրոցները ունենք նաեւ Մխիթարյաններու Մխիթարյան դպրոցը որը Ճիշտ է որ այլևս միապանության չի պատկանիր, բայց ղեկավարված է մոտավորապես նույն սկզբունքներով, ունենք նաև հայկական բարեգործական ընդհանուր միության, ուրեմն Մարի Մանուկյան դպրոցը, որը ունի նախագահտարան եւ մանկաբարձ, եւ ունենք նաև Խրիմյան դպրոցը, հայկական դպրոցը որը Արմենիա մշակութային ընկերակցությանն է կամ հայ-եղապավական դաշնակցության եւ գտնվի Վալենտին Ալսինայի արվարձանի մեջ։ Սակայն այս դպրոցը, որ կներկայացնեմ այստեղ շատ յուրահատուկ նախաձեռնություն է, սա հանրային դպրոցն է, որ հիմնված է 1968-ին մեր հիմնարկության հիմնադիր բարերարներու կողմեն, եղբայրներ Սիրանուշ եւ Բողոս Արզումանյանի կողմեն, որոնք իրենք եկած են որբ Արժանտին 1923-ին եւ 1968-ին ուզեցին իրենց երախտաբարդությունը հայտնել այս երկրին հիմնելով հանրային դպրոց, որպեսզի Արժանտինի մանուկները ունենան այն դպրոցը, որ իրենք չունեցան իրենց մանկության մեջ։ Այս դպրոցի հետաքրքրական մասը այն է, որ ոչ մեկ հայ աշակերտ չկա։ Սակայն դպրոցին մեջ հայ մշակույթը կտասաբանվի, հայ երգը, երաժշտությունը, հայկական բարը եւ իրենք կդոնեն Հայաստանի անկախության օրը pedagogan հովանավորությամբ եւ մեծ հանդիսավորությամբ, երկելով, բարելով, արդասանելով, ներկայացումներ կատարելով եւ երբ դուք մի օր արիտ կունենաք լսելու մեր ասկային կայլերքը, մեր հայրենիքը այս օդար աշակերտներու ցայներով շատ գհուզվի եւ շատ յուրահատուկ երևույթ է։ Մեր հայկական դպրոցներու մեջ կմեծնա հայ երիտասարդությունը, որ թե գբարեն, թե գաշխադին, թե ուրեմն ուսումը գարնեն, թե հայերեն սորված են դպրոցներու մեջ, թե ուրեմն դպրոցները ոչ միայն հայերենի դասավանդման կենտրոններ են, այլ նաև գործեն հավաքավայրը լալ, ուր որ հայ մանուկները եւ հայ բադանիները միասին կմեծնան, կգիսեն իրենց մտահոգությունները եւ ապրումները եւ ինչու՞ չէ նաեւ կգազմեն աբակա ընտանիքներ։ Գտեսնեք մենք ունենք նաեւ բոլոր քաղաքներու մեջ բարախումբեր, Բուենոս Այրես, Կորդովա, Ռոսարիո, Զանազան այլ քաղաքներու մեջ Հարավային Ամերիկայի կան նման խումբեր եւ անոնք գսադարեն ուրեմն երիտասարդության հայեցի դաստիարակությանը մթնոլորտ ստեղծելու դեպի մեր արժեքները սեր ուրեմն դարաձելու եւ խրախուսելու որպեսզի անոնք դառնան աբակա ղեկավարություն։ Սա այս նկարները ուրեմն գտեսնեք սա 100-ամյակի բացօթյա բեմի վրա, սա ուրեմն ստադիոմի մեջ Ուզեմ հարց տալ բարոն Մոզյանին, ինչպես կարելի է զարգացնել Լիբանանի հայության եւ Արժանտինի հայության հետ գաբերը լավ գլավ որ իմանանք։ Ես այսինքն
համասպյուրքյան գաբերը կան, գոյություն ունին, եւ մենք ունենք մեր համայնքի մեջ շատ մարդ, որ եկած է Լիբանանեն ոչ միայն 20-ական թվականներում, այլ հաջորդող տասնամյակներում։ Մեր գաբը միշտ սերտ է եղած, հատկապես գազམ་ակերպություններու միջոցով, լա Տաշնակցության, լա Ռամգավար Գուսակցության, լա Հնչակյան, լա նաև հարաճտիմական կոմունիստական գուսակցության, լա բարեգործականի միջոցով եւ անոնք սերտ հարաբերություններու մեջ են, շատ անգամ մեր դպրոցներու մեջ օգտված ենք նաև Լիբանանի մեջ հրադարակված դասակիրքերեն, շատ լիբանանյան եւ լիբանահայ հրադարագություններ նաև մնայուն ներկայություն են մեր հաստատություններու մեջ եւ այսօր անշուշտ ներկա հնարավորություններով եթե գաբը ավելի սերտ չէ, սա բարձրապես մեր անցանքն է, որտեղ այսօր այլևս ոչ մեկ բատնես չի։ Օրինակ, տեսնեք, սա ուրեմն Հայաստան դաղավարն է, որ մոտավորապես 40 տարի է ի վեր ուրեմն կներկայանա Բուենոս Այրեսի միջազգային գիրքի դարեգան ցուցահանդեսի մեջ եւ այնտեղ ազատորեն կտեսնեք ցախին մեր դաղավարի մեջ Հայաստանի եւ Արցախի դրոշները ուրեմն Հայաստանի անկախութենեն ի վեր եւ մանավանդ տեսփանության բացումեն ի վեր 1993-ին այս ուրեմն դաղավարը Հայաստանի Հանրապետության անունով գլա անշուշտ մասնակցությամբ մեր գաղութին եւ հատկապես հայ կետրոնի եւ մեր հիմնարկության աջակցությամբ, բայց նկատի ունեցեք, որ 16 օրվա ընթացքին այս ցուցահանդեսը գայցել են մոտ 1,200,000 մարդ։ Այստեղ բանն է ապրիլ 24-ի մեկ ոգեգոճման նկարներ են բարձրապես ցույց տալու համար վերի նկարի մեջ մեր նահատակներու հուշարձանը կան ուրիշ հուշարձաններ, կա հուշարձան հայոց գերեզմանատան մեջ, Բուենոս Այրեսի մեջ, կան փոքր հուշարձաններ նաև ուրիշ հրապարակներու մեջ, բայց սա 1961-ին է եւ նվիրատվություն էր մեր հիմնարկության հիմնադիրներեն եղբայրներ Սիրանուշ եւ Բողոս Արզումանյաններու։ Այստեղ կտեսնենք Սրբազան հայրը, որ աղոթքն է եւ գողքը նաև հայ կաթողիկե առաջնորդը, կան նաև ուրեմն ավետարանական եկեղեցիներու ներկայացուցիչները, օդար ներկայացուցիչներ, այստեղ նաև կան պետական ուրեմն ներկայացուցիչներ, ցախին մեկ նկարի մեջ կա ուրեմն շատ կարևոր անձնավորություն, որ անցյալ տարի մահացած է բարոն Լեանդրո Դեսպուի, որ 1984-ի եւ 85-ի մագի մեջ դարվող ուրեմն մեր ցեղասպանության ճանաչման համար ուրեմն այդ նիստերուն ինքը շատ կարևոր դերակատարություն ունեցած է։ Ներողություն, հա։ Այստեղ ուրեմն որոշ նկարներ քաղաքապար կազմելու համար այն քայլարշավներուն, որոնք կգադարվին ապրիլ 24-ին Բուենոս Այրեսի կետրոնեն, ուր որ ճախճախիչ մեծամասնությունը երիտասարդներն են եւ անոնք են, որ գիշերով գարաչնորդվին ընդհանրապես այդ խոշոր շենքեն, որն է Հայաստանի Պետական Համալսարանի իրավաբանության ֆակուլտեն, մինչև ուրեմն թուրքական տեսփանադան ռեզիդանսը եւ այնտեղ ցույց կգադարվի բարձրախոսներով, նաեւ քեղարվեստական այդակրով։
Պարոն Մոզյան, գնանք քիչ ավելի արագ անցնել նկարներում վրա։ Այո, արդեն կվերջացնենք կոր։ Շատ։ Ուրեմն ասոն կալ ուրիշ երևույթներ, ուրեմն Բուենոս Այրեսի քաղաքապետարանը ամեն տարի կազմակերպի Բուենոս Այրես գտնի Հայաստան, որը մեծ հրապարակներով վրա եւ գեղարվեստական ջող հայդակրով կտեսնեք բազմահազար ներկայությունը գողքը ուրեմն 100-ամյակի Պալերմոյի բարտեզներում մեջ գդարված սիմֆոնիկ համերգը Նաև Բուենոս Այրես գետրոն է Հարավային Ամերիկայի, որտեղ կարևոր մայրաքաղաք է խոշոր այցելություններու, կտեսնեք այստեղ Գարո Պայլանի համայնքի ղեկավարներու շրջապատված եւ սա ուրեմն Մայր Դաջարի ուրեմն խորանին արչև Հայաստանի 2 տարի առաջվան պատվիրակությունը օլիմպիական երիտասարդական խաղերում, որոնք կատարվեցան Բուենոս Այրեսի մեջ Այստեղ նաև շատ հետաքրքիր արձան է Արցախի հերոսներուն, ուր որ առաջին աջ կողմի նկարին մեջ այդ Հայաստանի օլիմպիական կոմիտեի նախագահն է, որ գայցել է եւ ցախի նկարին մեջ նշանավոր ջադրագի համաշխարհային չեմպիոն Գարի Կասպարովը որ հայկական համայնքի հրավերով եկավ Արժանտին։ Աշակերտները ընդհանրապես հիմնական ուրեմն աբակայի հույսն են եւ դպրոցներու ցանցը ամենօրյա կորձող ցանց է, որ ուրեմն կարելի է համարել Արժանտինի հայ համայնքի ամենակարևոր սյուներեն մեկն է։ Ուրիշ հարց, որ վերջերս թեմ հանդիման կգտնվին մեծ դժվարություններու, հատկապես երբ որ հարցը կվերապերի լեզվի ուսուցման, քանի որ դասնամյակներ առաջ մեր քաղուտը դադրեցավ հայախոս քաղուտ լալեն, դարձավ իսպանախոս եւ ունի կարևոր ցանց կրթական, որ պետք է օգտագործել առավելագույն ձևով, որպեսզի մենք կոնե կարենանք մեր աշակերտներուն հայերեն սորվեցնել, ոչ թե որպես օտար լեզու, բայց որ սորվի։ Այս վերջին նկարներն են, ուրեմն մեր սրբազանը շատ մտերիմ բարեկամ էր Ֆրանցիսկո Բաբին, այնադեն Խորխե Բերգոգլիո, Արժանտինի կարդինալ եւ Արժանտինի առաջնորդ arczepiskopos-ը եւ այդ բարեկամության եւ սերտ հարաբերություններու հիման վրա պետք է նաեւ հիմնենք եւ այս բարեկամությունը եւ համագրանքը ոչ միայն մեր սրբազանի հանդեպ, այլ նաեւ հայության հանդեպ եւ հայ համայնքին այսօրվան Հռոմի բաբը ոչ թե քիրքերեն սորված է հայ ժողովուրդը, այլ հայ ժողովուրդի հետ ուրեմն ապրելով, հայ ժողովուրդի ցայնը լսելով է, որ դարձած է այն հայասեր մարդը, որ այսօր է եւ բոլորիս ուշադրությունը կգրավի եւ մեր սերը գարտնցնի։ Սա վերջին նկարը նորեն հատկանշական Քայլարշավի սկիզբն է, որ գերտա դեպի թուրքական տեսփանություն ամեն ապրիլ 24-ին։ Շատ շնորհակալություն ձեր ուշադրության համար, իսկ հիմա գնանք անցնել ներում դամ ձեր կնահատականին եթե գա ուրեմն պատրաստ ենք ամեն ինչ փորձել ձեր կոարցնել։ Շնորհակալություն պարոն Մոզյան, բավական բաներ, նկարները բավական օգնեցին, որ մենք Արժանտին տեղափոխվենք եւ ավելի լավ հասկանանք եւ ինքնին այնտեղ հասկանանք եւ գիտնանք դուք ճիշտ ինչի մասին գխոսիկ։ Անդրանիկը չգրծավ միանալ, սակայն ինքը իր հարցումները գրգեց։ Ես իրեն հարցումներով պիտի սկսեմ, հետո անցնեմ ներկայերով հարցումներով, գուցե որ
Լատին ամերիկյան երկիրները բավական եւ բազմաթիվ քաղաքացիական պատերազմներ, քաղաքական տագնապներ եւ տնտեսական տագնապներ ունեցան։ Հայ օջախը, հայերը որքան դժեցին այս տագնապները։ Դեսեք, ուրեմն ճիշտ է, լատինական ամերիկայի երկիրները անգայուն շրջաններ են եւ շատ դառնապներ, ճգնաժամային ուրեմն ժամանակաշրջաններ անցուցած են լաքաղաքական, տնտեսական, ընկերային, հասարակական։ Սակայն ճիշտ է, այս բոլորը լավ չի ուսումնասիրված, սակայն պետք է ասել, որ այն համայնքները, որոնք գազմավորվեցան այս երկիրներում մեջ, ձևավորվեցան մեկ ժամանակաշրջանի մեջ, ուր որ այս դեղերը վերջին անկրվանն էին, այսինքն մեր մեծ բաբերը, մեր նախնիկները, որ եկան այստեղ եւ այստեղ հաստատվեցան, այլևս երկիր վերադառնալ չգար, հաղորդակցության միջոց չգար, իրենք գհամարեին, որ ամեն ինչ գործված է, չէ, եւ իրենք պետք է սպասելով անշուշտ վերելք, սպասելով վերածնունդ, որ դերևս մի օր գուկա, այլևս այս երկիրներուն մեջ հաստատված են, իրենց ընտանիքները այստեղ են եւ իրենց սերունդները այստեղ են, որով իրենց ընտանիքները եւ սերունդները արդեն 4-րդ, 5-րդ սերունդն են, որոնք իրար հաջորդած են, գաբրին այն նույն ելևեջները, նույն վերիվայրումները, որոնք գաբրին այստեղի ժողովուրդները, երբ որ տնտեսական տագնապ է, տնտեսական տագնապի զոհ գերտան, երբ որ վերելք է, այդ վերելքը գաբրին, հայերը ունին կարևոր դեր այստեղի հասարակության մեջ, լա արևդուրի, լա ջարդարարվեստի, արդյունաբերության, գիտության, իրավապանության, ակադեմիական շրջանակներու մեջ արդեն մաս կգազմեն այս երկիրներու հասարակություններուն եւ երբեմն օդարները եւ մեզի սիրելով գսեն դուք 100% արժանտինցի եք եւ 100% հայ եք 100% ուրուգվայցի եք 100% հայ եք այսինքն սա հարկելով մեր ինքնությունն է չէ որում մասին իրենք ալ հբարդ են դեսեք 30 վերջին տարիներու ընթացքին երբ որ Հայաստանը վերանգախացավ եւ Արժանտինը սկսավ կալ ուրեմն հայ դիվանագիտության բادվիրագություններ եւ ես ուրեմն բարակայապար թարգմանն էի բարձրապես հայերեն իսպաներեն ընդհանրապես Արժանտինի պաշտոնատարները միշտ Հայաստանեն եկող դիվանագետներուն գբատմեին իրենց հայ արժանտինահայ բարեկամներու մասին եւ այն ներդրումի մասին որը արժանտինահայությունը ըրած է այս երկրի զարգացման եւ առաջնիմության եւ ասիգա շատ ուրեմն Հայաստանի ուրեմն բادվիրագությունները եւ դիվանագետները իրոք շատ լավ գսկային որ Արժանտինի իրենց գործընկերները այդպես կխոսեին իրենց համայնքներու մասին այնպես որ հիմա օրինակ Արժանտինը շատ ծանր ճգնաժամի մեջ է շատ ծանր գրեթե դիֆոլտ էր մինչև մի քանի օր առաջ եւ ոչ միայն կորոնավիրուսի հետևանքով Բրազիլը նաեւ դժվարություններ ունի մեքսիկան Վենեսուելան բոլորը գիտեք, չէ՞, սակայն այսպես արդահոսք չկա։ Այսինքն այն համայնքը, որ հոս է, չմոռնաք, որ այս երկիրներու մեջ ծնած օրեն ի վեր դուք արժանտինցի եք, ուրուգվայցի եք, կամ չիլիացի եք, չէ՞, մենք այստեղ ունենք դիվանագետներ, ունենք ակադեմիականներ, Չիլիի մեջ, որ փոքր է քաղուտը ունի ուրեմն շատ բարձր մագարտակի զինվորականներ ունեցած է դիվանագետներ, Ուրուգվայը չեսենք առաջին երկիրը, որ ջանցավ հայոց ցեղասպանությունը, սակայն
մեր համայնքները գկալեն այս երկիրներու հասարակություններու հետ միասին։ Շատ լավ։ Բարոն Մոզյան, համայնքը ունի իր ղեկավարները, չէ՞։ Այդ ղեկավարության միջին դարիքը կամ այսպես ասենք, այդ leadership-ը որ սերունդին կմատկանի։ Երիտասարդներն արդեն ղեկավարության վրա թե միջին դարիքյան վերմարտի։ Այստեղ գա ուրեմն ամեն տեսակ գառույցներ, չէ՞։ Գառույցներ կան, որ խոշոր գառույցներ են, ինչպես որ գլա եկեղեցական վարչությունը կամ գուսակցությունները կամ արեկորդականը անոնք մոտավորապես այսինքն 50-70 դարիքի մեջ, չէ, դարամբող ղեկավարություն ունին, որոնք ոմանք երրորդ սերունդ են, ոմանք երկրորդ, ոմանք արդեն երրորդ կամ չորրորդ, նայած ինչ դարիքին ամուսնացած են, չէ, իրենց մեծերը, եւ ունինք նաեւ երիտասարդական գառույցներ, որոնց ղեկավարությունը անշուշտ երիտասարդներ են, անշուշտ հետաքրքիր երևույթը գա այն իմաստով, որ այն գառույցները, որոնք ստեղծված են այստեղ 20-ական թվականներում, երբեք չեն խախտված, այսինքն նոր հոսանքները, օրինակ 30-ական թվականներում եկած հայերը, երկրորդ պատերազմեն հետո այն հոսանքը, որ եկավ հիմնովին Հունաստանեն, Բալկաններեն, կամ երբեմն նաև սովետական Հայաստանեն, անոնք որ քերի ինգած էին, թե պատերազմի ընթացքին, անոնք չփորձեցին նոր բան ստեղծել, այլ միացան այդ 5 գառույցներուն։ Եկեղեցին, օրինակ, միշտ եղած է հավատարիմ, ուրեմն Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, երբեք որևէ ուրիշ ուղղություն չէ եղած, եւ դա գախում չէ ունեցած նույնիսկ վարչություններու քաղաքապարախոսութենեն, եւ ուրեմն այդ տեսակ խնդիր չէ եղած, ջեղքեր չեն եղած, եւ այդ նոր եկած ուրեմն հայերը մտած են այդ գառույցներուն մեջ։ Անշուշտ գա հարգավ երբ որ լեզուն կդգարանա եւ իսպաներենը կսկսի լալ դիրաբեդողը դու չես կրնար սնանի նույն աղբյուրներեն, որոնց մեզ սնանած են մեզերդ, երբ որ գրնային հայերեն օրիգինալ, չէ, իրենց գործերը գարտալ, բայց հիմա գա բավական արագ ուրեմն թարգմանական հրատարակություններ, արդեն 50-ական թվականներուն սկսան լույս տեսնել առաջին գիրքերը իսպաներեն լեզվով եւ անշուշտ դարիներու ընթացքին անոնք բազմապատկվեցան, նույնիսկ հուշերու գիրքեր կան, թարգմանված են կարևոր գիրքեր եւ մասամբ այդ նոր սերունդը գտնա անոնցմե սնունդը ստանալ, նաեւ պետք է ասել, որ դպրոցներու մեջ մենք ունենք 4 հատը, չէ 5 հատ, որ մինչև 17-18 տարեկան բադանիները հաջախեն եւ անոնք նաեւ դաստիարակություն կստանան, երբեմն որոշ առարկաներ, որոնք կվերապերին հայ մշակույթի հայկական արժեքներուն, ուրեմն կտասանտվի իսպաներեն լեզվով, որ ավելի մատչելի լա։ Մեր եկեղեցիներուն մեջ դակավին իսպաներենը չի կործածվիր, ուրեմն բացի շատ մասնավոր բարականեր են, բայց արարողությունները գլան բոլորը ուրեմն հայերեն, տասական կրապարով եւ քարոզները ուրեմն գխոսվին հայերենով։ Այնպես որ մոտավորապես բատկերը ասեմ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։ Բարոն Վայ Մեսրոբյան հարցում ունի, որ վերապերի
հայկական գոմերու ներքին քաղաքական բայկարի մասին իմ գիտակցությամբ ես գիտեմ որ այնտեղ քաղաքական գոմերը բոլորը համախմբված են ասենք ընդհանուր մարմինի մեջ որ անշուշտ գնահատելի աշխատանք է սակայն հարցում որ եկած է պետք է հարցնել գսե որ քաղաքական բայկար կա հայկական գոմերու միջև Տեսեք ուրեմն հայկական բայկարը որ եղած է եւ որոշ ժամանակաշրջաններում մեջ եղած է բավական սուր պետք է ասել որ վերջին 3 տասնամյակներուն թերևս Ղարաբաղյան շարժումի սկզբնավորությունն թերևս Հայաստանի անկախութենեն հետո սկսավ մեղմանալ եւ ընդհանրապես իրար հասկացողություն նույնիսկ ամենադժվար ժամանակներուն այստեղ գոյություն ունեցած են մարմիններ, որոնք կարևոր ազգային կամ համազգային դոնագադարություններու ժամանակը կովկովի եկած են եւ երբեք երկու տեսակ օրինակ ապրիլ 24-ի ոգեկոչում չի եղած, չի գադարված։ Բայց այս վերջերս, վերջին տարիներում նաեւ բավական խրախուսիչ եւ երևույթ է եւ կովելի որ գազմված է ուրեմն մեր քաղուտի հայկական գազմագերբություններու տեսակ համագարկող մարմին, որը գոչվի Արժանտինյան Հանրապետության հայկական գազմագերբություններ, որ արդեն իր ճանապարհը կգդրե եւ բոլորս հույսով ենք, որ լավ ուրեմն լուսավոր բարոս Արժանտինը եւ Արժանտինահայ քաղուտը երբեք անդարբեր չի եղած համահայկական ուրեմն արժեքներուն եւ մանավանդ համահայկական գառույցներուն օրինակ մտալու համար երբ որ 1992-ին գհիմնվի Հայաստան համահայկական հիմնադրամը Արժանտինի հայ համայնքը ուներ բավական կարևոր գումար, որ կդրամատրե այդ հիմնադրամին, որով այսինքն հիմնադրամի հիմնադրութեներ առաջ կդրամատրվի եւ Հայաստանի Հանրապետության նոր ուրեմն անձնակրերը կհրադարակվին այդ գումարով։ Այնպես որ ասե եւ այս վերջին 30 տարիներու ընթացքին գաբը եւ հայկական ներդրումները Հայաստան համահայկական հիմնադրամին, ինչպես նաեւ առանցին նպատակային ծրագիրներու իրականացումը Հայաստանի եւ Արցախի մեջ եղած են բազմատիվ, առանց մոռնալու, որ օրինակի համար Հայաստանի մեջ դերևս երրորդ մեծ ներդրումը արտասահմանյան լա Արժանտինահայ մեծ գործարար բարոն Էդուարդո Էրնեկյանի ներդրումը, որ ինչպես գիտեք Օտագայանը բանան դպրոց ունի շատ ուրեմն նախաձեռնություններ Օտագայանը ուրեմն Կոնվերս բանկը հյուրանոց նաև բանը քինի գործարանները ունեցել է մինչև հիմա մինչև քիչ առաջ քանի ամիս առաջ հայ պոստը եւ դպրոցը Էջմիածնի դպրոց մայրատորի մեջի դպրոցը Լավ, անոնք նվիրատվություններ են, չէ, բայց կարևորը այն նախաձեռնությունները, որոնք ցերնարգադիրական են եւ նաեւ կորձերու եւ աշխատադեղերու ապահովելու ծև է, ոչ միայն եւ նաեւ քաղաքական իմաստունին, որտեւ սա արժանտինյան նաեւ բան է, ներդրում է եւ շատ կարևոր է։ Դուք պատասխանեցիք բարոն Վահե Մեսրոբյանին, հիմա կանցնեմ բարոն Դիկրան Ղանալանյանին, ինքը migration-ի մասին է հարցումը, դուք քիչ առաջ ասիք, որ այդ տեսակի հսկա հոսքը չի գա, սակայն ինքը ուղղակիորեն կհարցնե դեպի Լոս Անջելես արտակարգ գա Արժանտինահայերու, իսկ հագարագնալ վերջին տասնամյակներուն երևույթ էր Հայաստանեն դուրս եկող հայերու երևույթը, անոնց որոնք Արժանտին դեղափոխվեցան
անոնց համարվում դեղի համայնքին հետ ինչպես է։ Օրինակ ինչ մարաճսիկ որ շատ ավելի վաղ դարիներուն երբ որ Հունաստանն եւ այլն եկան, անոնք իրենց առանցին հաստատությունները չփացին, անոնք համարգվեցան եղած հաստատություններուն հետ եւ քալեցին այդ ճամփան։ Հայաստանցի հայերը ուր են այս բանությամբ։ Լավ, հիմա ցեզ ասեմ եւ շատ լավ արծում է որ դեղի գուտա շոշափելու այս հարցին մի քանի խոսքով ցեզ բացատրեմ։ Ուրեմն նախքան անկախությունը արդեն մոտ 10-20 տարիներ առաջ արդեն սկսած էին Հայաստանեն որոշ ընտանիքներ կալ եւ հաստատվել Արժանտին։ Անկախութենեն հետո նաեւ շարունակվեցավ հոսքը եւ թերևս մենք այսօր բարձաբես հաշվարկումներ են որ կարող ենք մտածել որ այստեղ 5-7 հայաստանցի հայեր կան որոնց մե կարևոր դոգոսը արդեն ինքնահաստատված է եւ այս երկրին մեջ արդեն գառուցե իր աբական եւ բոլորն ալ համարգված են այս համայնքին հետ ոչ մեկ նոր բան անշուշտ միշտ գա այդ սեկտորը չէ համախմբվելու կողքովի կալու բարեկամներու հետ հայաստանցին իր ավելի ուրեմն երբեմն փոքր դարբերություն ցուցաբերող չէ բայց երբեք այսպես ոչ անչափողականություն կա ոչ ջեղ կա ոչ մեկ ցևով նույնիսկ շատ մանուկներ հայաստանցի ընտանիքներու գահաջախեն մեր ասկային վարժանանները եւ նույնիսկ ամենադժվար օրերում գիտեք որ Արժանտինի 20 տարի առաջվան ճգնաժամը շատ սարսափելի էր 2001-ի բայց այսպես կարևոր արդահոսք չի եղած են դեպքեր բայց կարելի չէ ասել որ կարևոր դոգոսը համայնքեն ուրիշ երկիր դեղափոխվեցավ Շատ լավ Բարոն Անանյան հարցում ունի որ գսե Բարոն Անանյանը գսե ինչպես կարելի է Արժանտինի ավելի եւս շփվել այսինքն ինչ են ձեր ակնկալությունները մնացյալը սպիրկեն ինչպես են գաբերը Չգիտեմ այսինքն ինչպես այսօր կարելի է շփվել այսօր համացանցի միջոցով դու գտնակ շփվել որևէ մեկու հետ ով որ հետաքրքրություն ունի չգիտեմ ես ամեն օր նոր հայտնաբերում գդարեմ ամեն որևէ անգյունեն չէ աշխարհի որ ուզես գապ հաստատել որ ուզես բան իմանալ նոր բան սորվել ես ամեն օր նոր բաներ գտնեմ եւ շատ մեծ գոհացում է որտեղ նաեւ ապրած եմ ուրիշ ժամանակաշրջաններ եւ որ ուղղակի այդ գաբը հաստատել կամ պատասխանը գտնել որոշ հարցերուն ուղղակի հերոսական աշխատանքի արդյունք էր չէ ես կսեմ անոնք ցուցասնական շրջանը իսկ հիմա շատ հեշտ է շատ դյուրին է ամեն ինչ կարելի է Շատ լավ Դիգնանայդ Դանցիգյանը Բեյրութեն գսե կոհար բարախումբի օրինակ գուտա եւ գսե որ իր ներկայությունը հստակաբար մեծ ազդեցություն ունեցավ Արժանտինայի կաուտին ասկասիրական ասկացումներում վրա Կարծում եմ որ կոհարին զուգահեռ կոհարեն բացի Հայաստանեն այլ խումբեր կամ այլ տեսակի մշակութային փոխհարաբերություն գոյություն ունի Տեսեք այստեղ եղած է արդեն դերևս չգիտեմ 60 տարի առաջ մեկ գազագերբություն որ գոչվեր Մյուրեկյան հիմնարկություն որում նպատակը մշակութային գաբը սերտացնելն էր մեր քաղուտի եւ Հայաստանի միջեւ այն ժամանակը խորհրդային Հայաստան անշուշտ դժվարություններ կային քաղաքական իմաստով եւ ոչ հայկական բայց ցեզ ասեմ օրինակ 1957-ին առաջին անգամ լալով եւ վերջին անգամ Արժանտին այցելեց Արամ Խաչատուրյանը որը ուղղակի դարձավ
լայնածավալ հեղափոխություն այն ադեմվան քաղաքին մեջ։ Եվ 60-ական եւ 70-ական թվականներեն սկսյալ ուրեմն սփյուռքահայության հետ մշակութային գաբի գոմիդեի միջոցով եւ միրեկյան հիմնարկության նաեւ աջակցությամբ նաեւ երբեմն այստեղի ուրիշ գազམ་ակերպություններու ինչպես որ Արժանտինայի մշակութային միության եւ հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ խորհրդային Հայաստանի գեղարվեստական խումբեր եկած են նույնիսկ լայնածավալ խումբեր օրինակ բարի պետական անսամբլ երգիչներու կոմպոզիտորներու քրողներու բանաստեղծներու այնպիսի բادվիրագություններ որ իրենց տրոշմը ցկեցին մեր համայնքին վրա անշուշտ Հայաստանի անկախութենեն հետո երբ որ այլևս այդ նույն նյութական միջոցները չկային քիչ մը այդ օսանքը ուրեմն դգարացավ սակայն այլ միջոցներով երբեմն մասնավոր նախաձեռնություններով միշտ գաբը գբահվի արվեստագետներ Արժանտինեն եւ Հարավային Ամերիկայի ուրիշ քաղաքներեն գերտան Հայաստան Հայաստանեն գբերվին Հայաստանի մեջ ցուցահանդեսներ գլան այստեղ ցուցահանդեսներ եղած են եւ այդ գաբը միշտ կարեւոր է անշուշտ գոհարը շատ աննախընթաց երևույթ էր եւ գկարծեմ որ Արժանտինահայ քաղուտի գեցվածքը եւ պատասխանը գոհարին նաեւ աննախընթաց երևույթ էր գոհարին համար այնպես ամեն ինչ փոխադարձաբար է Շատ լավ Բարոն Արաքսայանը մամուլով է դակրված է գարցնե Արժանտինայի մամուլի մասին ինչ ունի գսել ուրեմն Արժանտինահայ մամուլը շատ հին է ներգայիս ունինք քրավոր ուրեմն դբող երկու կարևոր տերտեր երկուքն այլ շաբաթական հաջախականությամբ մեկը Արմենիա որ հայ-ապահովական դաշնակցության օրգանն է եւ լույս կտեսնի 1931-ին եւ Սարտարավադը որ Տեկեյան մշակութային միության ռամկավար ուրեմն ուսակցության օրգանն է եւ լույս կտեսնի 1975-ին բայց ժամանակին 4 հայկական գուսակցություններ ունեին իրենց օրգանները քանի որ երկար դասնամյակներով հրադարակվեցավ շարժումը որ հնչակյան գուսակցության թերթներ եւ հարաշտիմական այսինքն կոմունիստական բանով արևելումով հրադարակություն զանազան անուններով հայ մամուլ Սևան նոր Սևան անուններով ուրեմն հրադարակվեցավ երկար դասնամյակներու ժամանակը հիմա նոր Սևանը գվերահրադարակվի բայց էլեկտրոնային սակայն ես մինչև ուր հասած եմ 1924-ին եւ անիգա գիտեմ որովհետեւ հրադարակողներեն մեկը իմ ուրեմն մեծ հորս եղբայրն էր 1924-ին եւ դեսած եմ մեկ տիվ խմորադիվ բողոքի ցայն գհրադարակվեր որ գդբեին խումբը հայ երիտասարդներ Բուենոս Այրեսի արվարձան Ավեժաներա քաղաքի մեջ Շատ լավ Օրորդ Մարալ Ներսեսյանը որտանանին հարցն է այն հետևյալ ձևով տնեիր հարցում որ հետաքրքրական է Դուք քիչ առաջ նշեցիք որ ոչ հայ երիտասարդներ հայերեն գսորվին Հարցում այն է որ արդյոք իրենց հայերեն սորվիլը բավարար է որ հայ աղջիկներ իրենց հետ աբակա ծրագրեն այն դրամապանությամբ կամ այն մշակութային նույնությամբ որ լեզուն գիտեն եւ անիգա անուղագիորեն ստե խարան ամուսնություններու տիպի բարձրացման Շատ հետաքրքրական է հարցում է նախ եւ առաջ գամ ես լավ ուրեմն չբացադրեցի գամ լավ այսինքն հստակ չեղա
որովհետև ես ցույց տվի որպես հետաքրքրություն հայ-արժանտինյան վարժարանը այդ վարժարանի մեջ ուրեմն ես չսի որ հայերեն գսորվին բայց գսորվին հայերեն երգել գսորվին հայկական բառ գսորվին հայ մշակույթ գսորվին հայ ժողովրդի մասին արժեքներ եւ մեծ շուկով գդոնեն Հայաստանի անկախության դոնը այդ դպրոցը հայկական դպրոց չէ սա հանրային դպրոց է որ գոչվի հայ-արժանտինյան չէ ի հիշադակ այն երկու որբ եղբայրներուն որոնք այդ դպրոցին շենքը եւ իմաստը նվիրեցին չէ 1968-ին ուրեմն այդ վտանգը չի գա որ անոնք հայ աղջիկներու հետ ամուսնանան բայց եթե ամուսնանան խնդիր չէ որտեղ այսօր իմ շատ խարեն ամուսնությունները ընդհանրապես մեծամասնություն են մի օրինակ որ Արժանտինը շատ բաց երկիր է ես ցեզի գարտացի սահմանադրության նախապանի բաժինը որը որոշի աբական եւ այդ սահմանադրության նախապանի հետևանքով 1800-ական 80-ական թվականներում այստեղ ուրեմն հրճակվեցավ գաղթականության օրենքը չէ որ օրինակ եղած է աշխարհին այսինքն երբ որ այս երկրին թռները բացվեցան այնքան որ բահմը եղավ որ կրեթե օդար գաղթականները ավելի էին քան դերական ժողովուրդը չէ եւ ուրեմն հայերը որ եկան նաեւ իրենք կողք չմնացին միայն այս երկրի բարիացակամ օրենսդրության համար այլ նաեւ որովհետեւ երկիրը քրիստոնյա էր եւ իրենց հանդեպ շատ բարիացակամ էր եւ ոչ մեկ խտրականություն չէր տներ բայց նաեւ խտրականություն չէր տներ ոչ հрьяաներուն ոչ իսլամներուն համար այսինքն այսօր Արժանտինի հрьяան եւ իսլամը այնքան արժանտինցի է որքան իսպանացիներեն եւ իտալացիներեն սերող հայաստանցիներուն շատ հստակ Բարոն Աբոգազյանը գուզե հասկանալ որ Պերուի մեջ ալ նկատառելի հայ քաոտ կա չէ չկա շատ այսպես քիչ տեքտուկ բանեն անհատներ են գար քիչ ավելի Էկվադոր որոնք մանավանդ Հայաստանեն եկած էին երաժիշտներ եւ այլն նույնիսկ բանգար նավակախումբի ղեկավար հայ բայց ոչ համայնք չի գա գալի չէ որ կաղուտ կա չէ ես ուզեմ այստեղ նաև մատնանշել որ շատ խոշոր դարբերություններ սկսացվիլ մեր այս շրջանի մեջ երբ որ Հայաստանի ներկայությունը դեսպանատան միջոցով սկսավ արտահայտվել չէ որովհետև մեր համայնքները ստեղծված էին իդեալականացնելով չէ այն գործված Հայաստանը չէ որ գործված եւ տրախտային երկիրն էր բայց մենք վարժ չէինք ապրելու չէ անկախ եւ ինքնիշխան հայրենիքի հետ որում պատասխանատու նաեւ մենք գարնային գլալ արտասահմանի մեջ եւ ես կհիշեմ մեկ խոսք որ Կարեկին առաջին վեհապարը իր այցելության ընթացքին 1996-ին արտասանեց եւ որ այստեղ ուրեմն մայր դաջարի գողքին գազམ་ագերբովեցավ բազմահազար մարդկանց մեկ մադաղ եւ իր խոսքի մեջ իր հանրազանոթ հրետորությամբ ինքը ասավ ամեն հայ թող ինքն իրեն հարցնե թե իր մեջ ինչ հոգեփոխություն առաջացուցած է Հայաստանի անկախությունը եւ ինքն իրեն պատասխան տա եւ իսկապես այդ հարցումը ոմանց համար դակավին իզորու է շատ լավ
Դիգին անայդը դարձել գարցն է երեխաներու հետ կապված քրիստոնեական դաստիարակության եկեղեցին ունի այն հաստատությունները կամ գրասենյակը կամ գիրակնորիա վարժարանը դասական գիրակնորիա վարժարանը քրիստոնեական դաստիարակության համար այստեղ չի գա գիրակնորիա վարժարանը որտեղ ուրեմն դերայրները վարտաբետները չէ ազատորեն եւ դպրոցներու մեջ գա գրոնքի նաեւ մաս չէ որուն ուղագի ուրեմն տասարաններու մեջ կարելի է տասավանտել եւ առաջ գար եւ պետք է սել որ այսինքն երիտասարդները այնքան բան չեն անդարբեր չեն եկեղեցի շատ լավ հստակ է բարոն Մոզյան հետաքրքրական երևույթ մը սկսա բարձր մեր այս Zoom-ի միտինգներուն որ գիշերշանցե օրվանույթը ոստեղ ասիրաններ կնդրող ալելան եկստեղ Այա email դամ եւ թող email-ով հարցնեն շատ լավ է լավ իդի խնդրեմ որ անմարտիկ որ իրար գործընթացած են մեր անտիլումներով իրար գտնեն շատ լավ Երնան ծարայել այդ նպատակին այս ֆունկցիոնի մասին չէի գիտեր ես մեր ասչորեք շաբթի օրվա անտիլում ընկերուհի Շուշան Բաղուդարյանը գսե որ ինքը հսկայական ռեյսիզմ գտեսնի հագահայ ցեղաբաշխություն գտեսնի մանավանդ ադրբեջանական եւ թուրքական շրջանակները ասիկա որքանով լուրջ է Լատին Ամերիկայի մեջ շատ լուրջ է ուրեմն եւ այսինքն ուշադրության արժանի է եւ ուշադրության առարգա է լա կաուտային մարմիններու կողմէ լա նաեւ Հայաստանի դիվանագիտական ուրեմն ներկայացություններու կողմէ պետք է ասել որ լա Թուրքիան լա Ադրբեջանը մենք կտեսնենք որ բավական վարգապետված են հին աշխարհի մեջ հատկապես Եվրոպայի մեջ եւ ընդհանրապես այնտեղ ավելի գիտագիծս են ավելի ցանոթ են չէ հասարակությունները Թուրքիայի մեջ եւ Ադրբեջանի մեջ եղած անցուդարձներուն ավելի մոդեն գիտեն եւ իրենք հիմա լայնածավալ արշավի ցերնարգած են հարավային Ամերիկայի մեջ ուր որ ընդհանրապես հասարակությունները հայերուն այո լավ գճանչնան բայց երբեմն անիկա բավարար չէ որբեսի ամիջապես կասկածին Թուրքիային եւ Ադրբեջանեն անշուշտ վերջին հայտարարությունները մանավանդ հուլիսի հարցակումներու ժամանակը նախ Ադրբեջանի կողմեն այսինքն ռմբակոծելու մեծամորի ուրեմն հյուրիական գայանը կամ Թուրքիային բացեիփած բացարձակ աջակցություն դալու Ադրբեջանին հարցակմանը անշուշտ բոլորին այսինքն ուշադրությունը գրաված են եւ բավական բացասական դրամատրություններ առաջացուցած են շատ լավ Արամոզյան ես մեր սիրելի ուսուցչի օրենք Հասմիկ Քյուրդյանի շնորհակալության խոսքով ուզեմ փակել գսե շատ հետաքրքրական եւ ուսուցողական ելույթ բներ որոնց համար շատ շնորհակալ եմ գսե օրենք Քյուրդյանը մենք ալ մեր գարկին շնորհակալ ենք Արամոզյան շնորհակալ ենք որ ընտրացեցիք շնորհակալ ենք որ լուրջ աշխատանք դարածեիք պատրաստության համար որոնց համար վստահ եմ բոլորին համար ավելի թյուրին եղավ ընկալել այնպիսի abstract նյութը որ մեզ մեր օվկիանոսներն անտին է որ իսկան որ այնտեղ կասած չպիտի չհասկանալ ինչ կնագով շնորհակալություն բոլոր մասնակիցներուն մենք կալչորեքշաբթի դարձել կանտիպինք նոր նյութով նոր հեղինակավոր քյուրով եւ այսպես շարունակապար շնորհակալություն ցեզի ոմանց համար բարի ուրիշներուն բարի գեսեր միսներուն բարի քիշ Ես շնորհակալ եմ Thank you so much. Abri Sevak.